Ես Ալիկն եմ, 20 տարեկան, արդեն 5 տարի սովորում եմ Թումոյում։ Պատահական իմացել եմ Վահե Լուսի մրցույթի մասին ու պատահական էլ գաղափարն եկել։ Թումո կետոր քաստյում դնում էի դասընթացները եւ տեսան մի հատ նկար ու անիմացիա ամբողջ գաղափարը միանգամից մի նկարով ինձ մոտ եկավ։ Ստեղծեցի փոքրիկ անիմացիա, որ ինձ սցենար ծառայի, որպես եւ ամեն օր փոքրիկ-փոքրիկ հատվածներով նկարում էի Open Tunes ծրագրով ու վերջում ստացա մոտ 2 րոպե անոց անիմացիա։ Իրականում ուղարկելուց հետո չէի հավատում, որ կարող եմ ինչ-որ տեղ գրավել ու դասընթացի ժամանակ ինձ մարզիչն ասել, որ գրավել եմ երկրորդ տեղը։